Հայաստանի կոմունիստական կուսակցությունը վերականգնում է իր շրջանային կոմիտեները, արդեն գործում են Ստեփանավանի, Սպիտակի, Աբովյանի և Վարդենիսի շրջանային կոմիտեները։ Հայաստանի կոմունիստական կուսակցության առաջին քարտուղարը իրենց ուղղված հարցերից հասկացել է, որ դրա պահանջարկը կա։ Որտեղ եք, ինչու համար եք ուշացել, կոմունիստները եղել են, 70 տարի ղեկավարել են, ժողովուրդը ապրում էր ըստ պահանջի, մարդիկ իրենց ընտանիքներն ունեին, ամուսինը իրենց կնոջ մոտ էր, կինը երեխաների և այլն, և այլն։ Բավականին երիտասարդներ ենք ցուցակագրել, որոնք մեզ հիմա սպասում են, որ հաջորդ շաբաթ մենք պետք է գնանք, որպեսզի նրանց ընդունենք կուսակցության շարքերը, նոր տոմսեր տան։ Կուսակցությունը, սակայն, գրասենյակներ կբացի հանրապետության ոչ բոլոր բնակավայրերում, ֆինանսներ չկան։ Մենք չենք ֆինանսավորում, մենք ազգային ժողովում չունենք ֆրակցիա, որպեսզի ֆինանսավորվի։ Ավելի քան 20 հազար անդամ ունեցող կոմունիստական կուսակցությունը նույնիսկ իր սեփական տարածքը չունի։ Այս շենքը, որ տեսնում եք, սա վարձով են դեպքում և խորհրդային իշխանություն տարիներին հսկայական շենքեր կառուցված կոմունիստների հավաքած գումարներով։ Առայժմ կոմունիստական կուսակցությունը կարողանում է գոյատևել միայն անդամավճարների շնորհիվ, բայց կոմունիստները դեռ հույսը չեն կորցնում, որ մի օր կրկին իշխանության են գալու։